պարտքը ավելացրել են 7 միլիարդ դոլարով։ Ես համոզված եմ, որ այդ 7 միլիարդից առնվազն 2 միլիարդը փոշիացել է, ոգի կորել է։ Առնվազն 2 միլիարդ։ Եվ իմ հետևությունը սա է, ես հիմնակոր կասկած ունեմ, որ այսօր Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ամենից հարուստ մարդն է։ Ես իրենից մի 10 անգամ, 15 անգամ, չգիտեմ որտեղ եմ, էլի։ Նույնիսկ երբ ասում եմ, даже обидно։ Այսօր սա է, հիմա թող ուրիշ բան ապացուցեն, թող ցույց տան, թե ինչ են անում։ Եվ այս ամենը բացահայտվելու է մեկ տարի հետո։ 2-ից 4 ամիս ժամանակ է պետք լինելու, որ շոու դառնա ուրիշ ձև։ Սա ժողովուրդը կարա պոպկորնով նայի եւ հիանա ազնիվ եւ հեղափոխականների կոռուպցիոն մտքի թռիչքով, էս ա լինելու։